գլխավոր կինոփառատոնը 16 տարեկան է։ Հաջորդ տարի հուսով որ նման չլինի այս տարվա։ Շատ շուտով կիմանան հաղթողների անունները։ Արկածների մեջ են ընկել, ձեր խոստումները կարողացել եք կատարել։ Արդյոք բոլոր երեխաներն են իրենց լավ դրսևորել, կիմանանք հենց հիմա, հենց 12-ին խողանչները խփեն, կարող եք գալ տիկնիկայի թատրոն, հյուսանեք ընկալների մասին շատ շուտով։